Բարի օր, սիրելի քաղաքացիներ։ Ես գտնվում եմ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի պոլիկլինիկայում։ Ամենահաճախ տրվող հարցերից մեկն է, արդյոք մեր պոլիկլինիկաները պատրաստ են ապահովագրության շրջանակներում սպասարկել մեր քաղաքացիներին։ Տեսեք, սիրելի քաղաքացիներ, այս տարածքը վերանորոգվել է եւ նման վերանորոգման գործընթացով են անցնում գրեթե բոլոր պոլիկլինիկաները։ Բայց ինչպես նաեւ նկատում եք, այն դեռ իր վերջնական տեսքին չի համալրվել։ Ունենք դեռ գույք, որը պետք է փոխենք, օրինակ սեղանները, օրինակ հավելյալ ավելի հարմարավետ կահույք ապահովենք, բայց տեսնում եք, որ առաջին անհրաժեշտության պարագաները արդեն իսկ բավարար վիճակում են գտնվում։ Սա վիրաբուժական նեղ մասնագետի ուրեմն կաբինետն է եւ այստեղ են սպասարկվելու նաեւ ապահովագրական փաթեթի շրջանակներում։ Հարգելի քաղաքացիներ, մենք պետք է պոլիկլինիկական ծառայությունը ուժեղացնենք եւ ապահովագրության շրջանակներում ֆինանսական միջոցների ուղղումը այս շրջանակ նաեւ ապահովելու է թե մասնագիտական կարողությունների վերանայում եւ թե իհարկե սարքերի եւ հագեցվածության վերանայում։ Ինչպես նշեցի, սա վիրաբուժական նեղ մասնագետի կաբինետն է եւ այստեղ բժիշկը խորհրդատվություն իրականացնելով, Արմեդում նոր համակարգիչներով տվյալները մուտքագրելով, նաեւ բուժքույրը կարող է մուտքագրել տվյալները, կուղղորդի արդեն պացիենտին միջամտությունների սենյակ։ Այստեղ արդեն մենք ունենք բավարար հագեցվածություն ապահովագրության շրջանակներում անհրաժեշտ ծառայությունը մատուցելու։ Պոլիկլինիկական օղակի ամենակարևոր ծառայություններից լաբորատոր գործիքային հետազոտություններն են։ Այստեղ մեր նմուշառման կետն է։ Մոտենում է պացիենտը, տվյալները մուտքագրվում են Արմեդ համակարգ եւ արդեն այստեղ իրականացվում է նմուշառումը։ Սիրելի քաղաքացիներ, նման պայմաններում է իրականացվելու նմուշառումը եւ լաբորատոր ընդհանուր արդեն հետազոտման ծառայությունները կենտրոնացված ձևաչափով իրականացնելու է այս պարագայում կոնկրետ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հիվանդանոցային լաբորատոր ծառայությունը։ Մենք բոլոր Հայաստանի պոլիկլինիկաներում եւ ամբուլատորիաներում ապահովելու ենք նման պայմաններ։ Մի մասում արդեն իսկ գործում են, հաջորդիվ մյուսները համալրվելու են։ Վստահ եղեք, մենք երրորդ տարում ունենալու ենք անհրաժեշտ ստանդարտներին համապատասխան նաև լաբորատոր գործիքային։